Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը 23 թվականին իրականացրել է 20 բյուջետային ծրագիր 233 միլիարդ դրամ ծավալով։ Ելույթի ընթացքում հաստատ չեմ հասցնի անդրադառնալ արված բոլոր աշխատանքներին։ Այդ իսկ պատճառով մի քանի կարևոր շեշտադրումներ կանեմ, առավելապես խոսելով բյուջետային ծրագրերի հանրային ազդեցությունների մասին։ Ուզում եմ խոսքը սկսել երեխաներից եւ նրանց սովորելու ժամանակից։ Հանրակրթության բովանդակության բարեփոխման եւ նոր չափորոշչի ներդրման շնորհիվ մեր երեխաներին 2 տարվա մեջ իրենց արդյունավետ սովորելու 6 ամիս ենք վերադարձրել։ Այդ ամիսները, որ նախկինում էլ դպրոցում էին անցկացնում, բայց ոչինչ չէին սովորում։ Դրանով իսկ կրճատելով կրթության տևողության եւ սովորելու արդյունքի միջև տարիներ շարունակ գրանցված տարբերությունը։ Դպրոցներում պարտադիր է դարձել նախագծային ուսուցումը, տարբեր խմբակները, որոշ դպրոցներում սկսել են ուսուցանել արհեստական բանականության դասընթացը, աշխատել կրեդիտային համակարգով։ Պետությունը սկսել է ֆինանսավորել երկարօրյա հավելյալ դասեր ավելի լավ սովորելու համար։ Այս ամենը նոր չափորոշչի ներդրման արդյունքներն են, որոնք վերել են երեխաների մոտիվացիայի եւ հետաքրքրվածության աճի։ Մեր երեխաներին ուղված ամենակարևոր ծրագրերից թերևս ակադեմիական քաղաքն է։ Նախորդ տարին սկսել ենք ակադեմիական քաղաքի նպատակադրմամբ ու ցանկություններով, տարին ավարտել ենք քաղաքի հաստատված հայեցակարգով, ծրագրի իրականացման համար ստեղծված ու ինտենսիվ աշխատող հիմնադրամով, լավագույն նախագծող ընկերությունների մեկի կողմից քաղաքի գլխավոր հատակագծի մշակման ընթացքով, որը կամփոփվի առաջիկա շուրջ 1 ամսում, քաղաքի համար տեղորոշված շուրջ 700 հեկտար տարածքով եւ այդ տարածքները ակադեմիական քաղաքին փոխանցելու սկսված գործընթացով, միջազգային լավագույն բուհերի հետ ձեռք բերված համաձայնություններով ու բուհերի խոշորացման գիտահետազոտական կազմակերպությունների միավորման ուղղությամբ սկսած աշխատանքով, այս պահին էլ ինտենսիվ աշխատում ենք ակադեմիական քաղաքի տրանսպորտային նախագծի, քաղաքաշինական զարգացման, կառավարման ու ֆինանսավորման համակարգի ուղղությամբ եւ ունենք վստահություն, որ ակադեմիական քաղաքը դառնալու է մեր հանրությունը վերափոխող ամենակարևոր ծրագրերից մեկը։